Ես ոստիկանական վերահսկողական մեխանիզմի մասին հարց ունեմ, նա ուզում եմ պրակտիկ գետնի վրա հասկանամ ինչա տեղի ունենալու։ Այսինքն զբոսավարը քայլում է ընդհանրեն Գյումրիով, լավ, իջնում է Ռիշկովի փողոցով, ասում է, սա չեմ ուղին, նա 7-րդ պատտվում հասնում է գիմնազի շենք։ Իր նպատակը, լավ, քանչնում է եւ այդտեղով անընդհատ պարեկներ են պատտվում, ասկան յուրաքանչյուր պարեկ, հասկանում եք, այդ 300 մետրի վրա որ մոտենա հարցնի ինչ կարող է լինի։ Այսինքն տուրիստի տեսանկյուն, եթե ճիշտ եմ ասկսել, տուրիստի տեսանկյունից դա ինչ կարող է լինի։ Հիմա եթե Գառնիի տաճարն է, լավ, մտնում են այնտեղ, ընդհանրում են պարեկներ, կան բեջը տեսնեն, հասկացան, բայց մոտենա լիցենզիա հարցնեն, մեխանիզմը ոնց է պատկերացնում։ Եվ երրորդը, հիմա պատկերացրեք, ինքը ոչ թե զբոսավար է, այլ այդ հայքը ասած, այսինքն ուղեկցորդ է, լավ, ուղեկցող է, իր նպատակը բնության մեջ քայլելն է, քայլում են եկեղեցիա տեսնում, զբոսաշրջիկը հարցնում, ասում է, այսինչ եկեղեցիա։ Հիմա եթե այդ մարդը ասի, սա մակարավանքն է, կառուցվել է այսինչ թվականին, դա ինչ հետևանք կարող է ունենալ։ Եվ հենց այդ պահին մեկ էլ պատահաբար այնտեղ պարեկ է լինում, իսկ ինչ հետևանք դա կարող է լինել։ Ասում են, բան է, այն ոստիկանին հարցրա, թույլտվություն ստացի, հետո մոտեցինց։ Ես բայց ամբ փող չեմ վերցնում, ասում եմ։ Շատ կարևոր հարց է, բան։ Չէ, ասում եմ, դու չունես այդ լիազոր լիցենզիան, չունես, քեզով իրավունք տվեց, ասես մակարավանք, որտեղ եթե ասես մեր թուն ինչ ձեր քարաունջն է կամ հակառակ, դե դա արի դնա։ Պարոն Խաչատրյան, իրականում շատ կարևոր հարց է, հենց այդ կոնկրետ այդ հարցի ու նման հարցերի հետ կապված մի հատ առանձին քննարկում են կարել, որտեղ հրավիրել ենք եւ Պարեկային ծառայության եւ բանը, խնդրեմ մեր գործընկերները այդ բոլոր հանգամանքները ներկայացնեն, որովհետեւ իրականում ոչ ուզում ենք խնդիր առաջացնենք, ոչ էլ ուզում ենք այնպես լինել, որ օրենքը գրված լինի, բայց վերահսկողությունը կիսատ լինի։ Համար խնդրեմ պարոն Արուշանյան, Տիկին Պողոսյան, եթե ունեք, խնդրեմ։ Տեսեք, պարոն Խաչատրյան, իրականում պարտադիր պայման է զբոսավարի համար լիցենզիան այդ բեյջը ունենալ։ Տրանսպորտային միջոցը, որը որակավորում ու լիցենզիա է անցել, պարտադիր պայման է դիմաբակուն է ունենալ, եւ զբոսաշրջային ընկերության այդ երբ որ Պարեկային ծառայությունը ինչ որ մեկին խումբ է կանգնացնում, է այդ կարող մեր հարևանների օրինակներ բերել, ուղղակի փաստաթղթերով ցույց են տալիս, որ X կազմակերպությունն է այս իր լիցենզիան է, X Y գիտն է այս իր լիցենզիան է, եւ ես էլ բան է, նույնիսկ շատ խիստ տուգանք կատարված մեր այլ երկրներում, որոնց դեռ օրինակ դիմաբակուն փակված չի լիցենզիան, մենակ այդ փակված չլինելու հանգամանքով արդեն շատ մեծ տուգանքներ են նախատեսված։ Բարեկները միանշանակ ամեն քայլափոխին չեն մոդենալու, եթե page-ը կա, եթե page-ը կա, եթե տեսնում են այդ աշխատանքային գործընթացում, ամեն քայլափոխին, ասենք Գյումրիով քայլելուց, բնականաբար իմաստ չունի մոդենալ հասկանալ, բայց այն դեպքերը, որոնք դուք ասում եք, դրանք կարող են ավելացնել նաև այն դեպքեր, երբ որ իմ կամ ձեր ազգականները այլ երկրից գալիս են, բոլորով գնում են Կառնի Գեղարդ ու մենք սկսում ենք ինչ-որ բաներ պատմել, իշքան գիտենք, նույն ձևով Պարեկը կարող է մեզ լասի, դե դու որ ես 10 հոգուն բացատրում ես, վերջացնեմ կներեք, բայց նման դեպքեր լինելու են, այստեղ նույն օրենքը կա, որ կարմիր լսիտակի չի կարելի անցնել, բայց մեր քաղաքացիների մի մաս կա, որ բարբերաբար անցնում է եւ դուգանվում է, այստեղ կարևոր խնդիրներից մեկը այն է, որ զբոսաշրջության ոլորտը ամբողջությամբ այդ վերահսկողությունը չի փակվելու, բայց հասկանում եմ, չեն կարողանալ ամբողջությամբ ծածկենք, բայց այս դեպքում մենք ունենում նաև մեր հարևան երկրները, նաև դրսից եկած զբոսաշրջային ընկերությունները հասկանալու են, որ Հայաստանում կա վերահսկողության զբոսաշրջության կողմից, եւ դու չես կարողանալու գաս քո զաս պատմությունը պատմես, որովհետեւ պետք է անպայման Հայաստանում գրանցված ընկերություն լինի, զբոսավար լինի եւ այլ եւ այլ, եւ վերահսկողության նաեւ այլ մեխանիզմ ենք մենք մտցրել մեջը, բացի Պարեկային ծառայություն եւ տեսչական մարմին, այլ նաեւ վերահսկողությունը մտել միմյանց հանդեպ, այսինքն զբոսաշրջային ընկերությունը չի կարող ծառայություն վերցնել զբոսավարից, որը որակավորում չունի եւ լիցենզիա չունի, այդ դեպքում նաեւ ինքն է պատժվում, ոչ միայն այս պարագայում դուգանվում է կամ պատժվում է զբոսավարը, այլ նաև այն զբոսաշրջային ընկերությունը, որը ծառայությունը վերցրել զբոսավարից կամ տրանսպորտային ընկերությունից, որոնք որակավորված կամ լիցենզավորված չեն։
Այսինքն մեխանիզմները մտածած, որսի հնարավորինս փորձել կարգավոր, համաձայնեմ ձեր հետ, սկզբնական շրջանում խնդիրներ առաջանալու են, բայց ամբողջությամբ փակել էլ հնարավոր չի էլի հասկանալ պատճառները։ Ես ներողություն էլի ձեր հարցը լրացնեմ, էլի օրինակ բարեկը երբ ականեցնում վարորդին, երբ որ խախտում ա նկատում, տվյալ դեպքում խախտումը ո՞ն ա, ասենք կանք ու վերցնենք որ բեյջը եթե կախած չի, այդ արդեն հիմք ա տալիս բարեկին մոտենալ։ Բարեկը կասկածի դեպքում էլի իրավունք չունի որ մեկին մոտենալ, ասենք եթե մտածում ա որ մարդը թմրանյութի ազդեցության տակ ա կամ չգիտեմ հետախուզման մեջ ա կամ այսինքն նենց չի որ այդ բարեկները որևէ մեկին հարց տալու իրավունք չունեն, բայց դա արդեն եթե մենք մտածենք որ բարեկները պիտի առանց հիմքի պահանջկա բնականաբար, այո, հա, դե միայն դա չի, նաև զբոսաշրջային ընկերությունները իրանց մուտքի մոտ տեսանելի պիտի ունենան իրանց լիցենզիան փակված, նաև հյուրանոցները իրանց պետության կողմից տրամադրված մեքենաները դիմաբակում պարտադրվում են, այստեղ բարձր հասկանալ էլի, եթե գնում են Սևանում, Սևանա վանքը տեսնելու միկրոավտոբուսը կանգնում է կամ ավտոբուսը կանգնում է միջից 50 հոգի պիտալացի հիշում, հասկանալ էլի դժվար մեկի բարեկամներ էլ են էլի, միանշանակ զբոսաշրջային ընկերությունը մոտենալ հարցն են, բայց մի սպրինտեր կնացին ասենք միջից միջան 15 հոգի սաղ Գյումրու բարբարով խոսալով հաստատ բարեկամներով եկել են Սևան, էլի չի մոտենալու բան արծն։ Մենք թույլ տանք պարոն Խաչատրյանի արձագանքի։ Չէ, ես ուղղակի լավագույն մտածման էլի ճանապարհը դեպի դժոխք լավագույն մտադրություններով է կառուցված, մտածեմ հանկարծ խնդիր չառաջանա, որտեղ ես իմ վրա եմ վերցնում օտար երկրում, մեկ էլ ոստիկանը գալի մեկից փաստաթուղթ է ուզում, միանգամից կհարց առաջանում, իսկ արդյոք այն մարդը վստահել է, որ իրանից փաստաթուղթ է ուզում, չգիտեմ, ես դրա մասնագետը չեմ իհարկե, ուղղակի անձնական անհատական ոլորտին որ տանում եք, հարազատներին էլ կարող են մտնել, չի չեն կարող, որտեղ դա ես փող չեմ վերցնում հարազատներին, մակարավանք տանելու համար, այն մարդը փող ա վերցնում, և ես օրենքի նպատակն է, որ փող վորցնողը տուրիստին չխափի, չէ, հիշում եք այդ կինոն բանը, Ետնախորշերի միլիոնատերը, այն Թաջ Մահալի մոտ որ ասում ա, ծննդաբերության տանելուց ընկել ավտոյի տակ մահացել ա թագուհին, այսքան տենց բան որ չլինի, բայց միլիոներս Թրուշչով ասում ա, բայց ծննդաբերելուց ա մահացել, դա ասում ա հայելի տանում էր ծննդատուն ավտոյի տակ ընկավ, հիմա դա որ չլինի, բայց չգիտեմ, եթե լուծումը դուք ունեք, Պարոն Խաչատրյան ջան, տեսեք ոնց է եղել այս ամենի չէ, սկզբից պարոն Արուշյանը նշեց, այս ամբողջ վերահսկողությունը դրած էր համայնքային իշխանությունների վրա, ու ակնհայտ էր, որ սա չի աշխատելու, այսինքն մարդը ցանկացած համայնք գնալուց կարող է այդ համայնքի որևէ աշխատակից մոտենալ ու հարամ էր այդ ամբողջ, եթե մենք ուզում ենք զբոսաշրջությունը զարգացնել, կարող է այնպես անել, որ հաջորդ տարի այդ մարդիկ Հայաստան գալուց խուսափեն, հիմա… Չէ, հիմա ասած այս հարակից գործունեությունը, որը ուղակի ինքը չի ընդհատում լիցենզավորում զբոսավարության, լավ ինքը ուղեկցորդ է, կամ չգիտեմ, խոհարար է, կելա ասում ես ինչ է, ասում ես այդ դեպքում կներեք հեսա պարոն Արուշյան, այդ մարդուն, լավ ասում ես չգիտեմ, սրբի մատուր է, այսինքն այդ մարդուն այդ մի ռեպլիկի համար, որ ինքը ուղակի ուզեցել է հաճախորդակենտրոն վարկագից դրսևորի, դրա համար այդ մարդուն չտուգանեն, ասեն դու կապոյնի զբոսավարային ձեռնարկատիրությամբ է զբաղվում, այդ է մտավախություն, հիմա սենց էր որ անկեղծ լինենք շատ էլի, այնպես չի, որ որևէ պետական կառույց այդպեսի մեծ խանդավառությամբ ուզում էր, որ այս վերահսկողության ֆունկցիան իր վրա դնենք, որովհետև դա լրացի չէ, հիմա տեսեք, բարեկային ոստիկանության համար սա լրացուցիչ բեռ է, այսինքն լրացուցիչ ռեսուրս պիտի ծախսեն, ու մենք բավականին մանրամասն քննարկենք, թե իրանք ինչ են անելու, այսինքն բարեկը չի գնալու տեսնի այդ գիդը որակավորված է կամ այդ ավտոբուսը ստանդարտին համապատասխանում է, թե չէ, ինքը ուղղակի ստուգելու է այդ բեյջի առկայությունը, երկրորդ կարևոր բանը այն էր, որ այս պահանջը նախաձեռնություն հենց եկել է տուրիզմի ոլորտի կողմից, այսինքն գիդերի ասոցիացիայի, զբոսաշրջային ընկերությունների, որ ամեն մեկը այստեղ չգա ինքնագործունեությամբ զբաղվի, և եթե չեմ սխալվում, օրենքով նախատեսված է, որ լինելու է նաև ռեեստր, այսինքն լինելու է ցանկ, որտեղ Հայաստանում այն զբոսաշրջիկը կամ այն զբոսաշրջային խումբը, որը ցանկանում է, որ իր համար մեկը զբոսավար լինի, այդ ցանկով կարող է ճշտել այդ մարդը որակավորված գիդա, թե չէ, ճիշտ եմ իմանում, այսինքն ինքը ի սկզբանե հնարավորություն ունի հասկանալ այդ մարդուն, որի ծառայություններից ինքը օգտվում է, այդ մարդը իրականում գիդա, թե ուղղակի
փող աշխատում կողքից։ Այն դեպքերը, որ դուք ասում եք, բացառված չի, բայց ստեղ է պիտի կամաց-կամաց այդ մշակույթն էլ հաղթարենք, որովհետև այո, ցանկացած պարագայում հիմա եթե մեկը դրսից մի 5 օկանոց ընտանիքի հյուրընկալեց որոշի տանի գեղարդ կամ գառնի, այդտեղ արդեն կարա ողջամիտ կասկած առաջանա, որ մարդը գիտություն անում, բայց դե կարծում եմ դեպքի հետ կան շատ չեն։ Եկեք պարոն Ավետիսյաններ, հետո խնդրեմ Պարոն Խաչատրյան, տեսեք, իրականում այստեղ երկու խնդիր կա նաև պարագայում, երկու խնդիր է լուծում ինքը։ Մեկը ներքին զբոսաշրջային ընկերությունները, որոնք օրենքի սահմաններում են աշխատում ու երկար տարիների փորձ ունեն, պաշտպանում է իրենց, և երկրորդ ներգնա տուրիզմի պարագայում պաշտպանում են տանուր Հայաստանի Հանրապետությունը իր շահերով։ Մենք պատկերացրեք, գերմանացի զբոսաշրջիկը, որը Թուրքիայում Կարսում ման է եկել, ու թուրք զբոսավարը հետո բերում է Գյումրի իրա։ Ինչ ծեւի պիտի պատմի, էլի, ասենք, ու չլինի վերահսկողություն, թե այդ թուրք գերմանացին ինչը հասկանալու Գյումրին, Կարսներ նախկինում հայկական, թե բաներ Գյումրին էր թուրքական։ Այդ խնդիրները իրանք հենց Թուրքիայի օրինակ ինչի համար բերեցի, որտեղ իրանք ունեն զբոսաշրջային ոստիկանություն, սահմանը հատելու ժամանակ, երբ որ խումբը հատում է սահմանը, հենց սահմանապահ տեղում նշում է, որ ընկերությունն է իրան հյուրընկալելու, ինչ տրանսպորտային միջոցով է ինքը պտտվելու, սա այդ ինֆորմացիան տրամադրում են սահմանապահին, ցուցակով բաների ինքը փոխանցում է այդ ոստիկանությանը, ու յուրաքանչյուր պահի այդ տրանսպորտային միջոցին կանգնացնում է դե ոստիկանությունը զբոսաշրջային ստուգման փաստաթղթերը, գիդի եւ այլ, որպեսզի այլ պատմություններ եւ այլ բաներ տեղի չունենան, ու միշտ մեքենայի մեջ կան այնտեղի զբոսաշրջային ընկերության լիցենզավոր զբոսաշրջային ընկերության մարդ, որը ոնց որ իրանց աշխն ու ականջը լինի այդ դրսից եկած զբոսաշրջային խմբին ուղեկցելու ընթացքում։ Փորձել ենք մենք էլ այդ երկու խնդիրը լուծենք, ու այստեղ նաև ելեմ ասում ներքին զբոսաշրջային ընկերությունները, որոնք օրենքի սահմաններում են աշխատում, իրանք էլ մեծ ռիսկեր ունեն, որովհետև գիտեք, այսօր զբոսաշրջիկին տունելու համար մի հատ համակարգիչ է պետք տունը ունենաս, մեդալ մեքենա, ով սա դու կարող ես զբոսաշրջային ընկերություն համարվել, այդ մետքան էլ լուրջ չի, էլի։